առողջապահության վարչությանը սկողական 117, ներկայացնել տեղեկատվություն շտաբ բուժօգնություն ընկերության կողմից իրականացված կանչերի վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, հունվարի առաջին 18 օրվա ընթացքում շտաբ բուժօգնության ծառայության կողմից իրականացվել է 19595 կանչ, որը նախորդ տարվա համեմատությամբ 2423 կանչով կամ 14%-ով ավել էր։ Մենք արդեն դեկտեմբեր ամսին ունեինք կանչերի գրանցման ավելացում, կայացած 26854 կանչին ավել էր նախորդ տարվանից 2688 կամ 11%-ով։ Առողջապահության նախարարի հրամանով շտաբօգնության ծառայության չափորոշիչները հաստատելու մասին յուրաքանչյուր 20,000 բնակչին նախատեսված է 1 շարժակազմ։ Պաշտոնական տվյալներով Երևան քաղաքի բնակչության 1,075,000 պարագայում արդեն իսկ 53-ից 55 շարժակազմ է պետք։ Այս պահին աշխատում ենք 43 շարժակազմով, դիմել ենք առողջապահության նախարարին ակնկալիքով ավելացնել մեր շարժակազմերը։ Առաջիկայում նախատեսում ենք ծառայություն մատուցել նաև մոպեդներով, իհարկե ստեղ աշխատանք ունենք անելու և համապատասխան մասնագետներ գտնելու, որոնք ունենան համապատասխան կրթություն և վարեն մոպեդ, ինչպես նաև չափորոշիչները փոխելու։ Նրանք ծառայություն կմատուցեն ոչ հիվանդանոցային պայմաններում բուժում իրականացման պահանջող դեպքերի, այլ միայն առաջի բուժօգնության սահմաններում։ Վերլուծել ենք նաև մեր ուշացումների մասին, ամբողջ այդ վերլուծությունը կատարվել ուշացումների վերաբերյալ։ Առաջին հունվարի առաջի 18 օրվա ընթացքում 19595 կանչից 1829 ուշացում է եղել, 9.5% է կազմում, իսկ Երևանի զանգերի սպասարկման և աջակցման բաժնում գրանցվել է 6 բողոք, որոնցից 4-ը եղել է ուշացումների հետ կապված։ Դեկտեմբեր ամսին ունենք 4.5% ուշացում, եղել է 5 բողոք ընդհանուր շտաբօգնությանը, որոնցից ոչ մեկ ուշացումների հետ կապված չի եղել։ Զեկուցելով ձեզ, ինչպես նաև մեր քաղաքացիներին իրազեկելով, կուզենայի տեղեկացնել, որ գոյություն ունի կանչերի մի քանի տեսակներ, կանչերի տեսակը առաջի դա անհապաղ կանչերն են, որոնք անհետաձգելի բժշկական օգնություն և սպասարկում են պահանջում, երբ բուժառուի կյանքին ակնհայտ վտանգ է սպառնում։ Դրանից հետո գալիս են առաջի տեսակի շտաբ բուժօգնության կանչերը, երբ առողջանը եկող ռիսկը բավականին բարձր է, երկրորդ տեսակի և երրորդ տեսակի։ Առաջի տեսակի կանչերը իրականացվում են 15 րոպեի ընթացքում կամ ձմեռային պայմաններում 20։ Առաջնահերթ են երեկություն, առաջի տեսակները մինչև 20 րոպեի ընթացքում պետք է հասնեն, երկրորդ տեսակի շտաբօգնության կանչերը 45 և երրորդ տեսակը 60 րոպեում։ Շատ ժամանակ բողոքները կապված են նաև նույնիսկ տաքության համար, որը դասված է երրորդում, այսինքն շտաբօգնության շարժակազմը կարող է հասնել 60 րոպեի ընթացքում, բայց պահանջվում է քաղաքացիների կողմից 15-ից 20 րոպե իրականացնելու։ Ազատ լինելու պարագայում իհարկե շտաբօգնությունը հասնում է, բայց երբ որ ջերմության բարձրացման հետ տված կանչով քաղաքացին ուղևորվում է շտաբօգնության մեքենան դեպի այդ կողմը և ընթացքում ստանում է անհապաղ կամ առաջի տեսակի կանչ, ուղղությունը բնականաբար փոխվում է, գնում են առաջնահերթ այն ուղղությամբ, որտեղ ավելի անհրաժեշտ է։ Նաև կանչերի ուսումնասիրության ընթացքում փորձեցինք տեսնել, որ ժամերին են եղել, հիմնականում ժամը 18-ից 19 ընկած ժամանակաշրջանն է, երբ երթևեկությունը ծանրաբեռնված, իհարկե հունվար ամսին այդքան էլ ծանրաբեռնված չէր, և կանչերի շեշտակի աճը նկատվում գիշերը ժամը 21:00-ից մինչև 23:00-ն, այդ ժամանակ իրականում չեն հասցնում, այն պարագայում, երբ որ ցերեկային ժամերին 2-3 բրիգադ անգործության են մատնված, այդ ժամերին չի լինում։ Ուշացումների և ընդհանրապես շտաբօգնության արդիականացման ծրագրերի շրջանակներում անցյալ տարի դեռևս ձեռք է բերվել 70 պլանշետ և ներդրվել է, գրվել է մի ծրագիր, որ արդեն իսկ դրվում է բոլոր ենթակայաններում գործողության մեջ։ Դա թույլ է տալիս լոկատոր ծրագիրը, որպես ոնց է կոչվում, որպես պլատֆորմ միավորել ԱՌՄԵԴ էլեկտրոնային համակարգին, այսինքն զանգը ստանալով միանգամից պլանշետի վրա և ստանալով անձիտվյալները,
ștabocnuțan canci hasnelu tevăcuțiune bavacan în cărjatvume, săre zugaer ne aroțian chetronnerum catarume bujaronerii vâșcacan ambulator carterim electronaim. Tăvai națum, evesier cu chete el for hatmenirar men bavacan în arțunavet canci iracanațum caroven cunenal. Megzerele țarățiune apăvume 7 մասնագետ զանգերը, հետքան չի գործում, փորձել ենք հետքանչով աշխատել, բայց այդ դրա վրա ծախսած ժամանակը ավելի շատ էր. Մեր քաղաքացին զանգելով 103 չի միանում, այսինքն դա իրան ստիպում է երկրորդ անգամ հավաքել այդ նույն համարը. Եվս 3 հեռախոս համար կա, որոնք աշխատում են հիվանդանոցների, օպերատոր բրիգադների եւ ավակ բժիշկների հետ օպերատիվ կապը ապահովելու համար. Եթե թույլ կտաք, ես վերջի դեպքերի հետ կապված մի քաղաքացու դիմում ընթերցել ուղված վարչապետի աշխատակազմ, հա, կարելի է Արշակ Հարությունյանն է դիմել, եւ այսպես է, ընդհանրապես հանրությունը շատ ես վերջի դեպքերին շատ դատապարտելի է հանդես եկել. Խնդրում եմ վերջ տալ բժիշկների նկատմամբ հատկապես 103 անձնակազմի ամբարտավան վերաբերմունքի դեպքում Կառավարության բարձրագույն մարմնի անտարբեր լուր վերաբերմունքը, այդ որ կորոնական պատերազմ արինում բժշկին լուպայով ենք ման գալիս, որ ռիսկի դիմելով երբեմն կյանքի գնով մասնագիտական գործունեություն ծավալի դաշտում մեքենայով կամ չգիտեմ էլ որտեղ, իսկ երբ որ վերջերս 103 բրիգադի բժշկին տպելով հասցնում են ուղեղի ցնցման, արդեն պրոբլեմը անատինն է։ Մի օր չտեսա, ասենց դեպքերը հանրայնացնեն հեռուստացույցով, որական մի 50 անգամ ցույց տան, ասենք մկեցված ապակիներից պլոնկեկը պոկելու սցենարով եւ հանցագործությունը քննադատող, հանցագործին հանրային բարձրավանքի ենթարկող հաղորդաշարերի տեսքով։ Ցանրաբերեմ վերջի դեպքերի հետ կապված, եթե ձեր թույլատրությամբ խոսքը կամ քննչական կոմիտեի մեր ներկայացին ավելի բարակարգի։ Շատ լավ, պան Կարապետյան, միանշանակ դատապարտելի են բոլոր այն դեպքերը, որ բռնություն է գործադրվում բժիշկների նկատմամբ իրենց ծառայությունն իրականացնելիս, եւ միանշանակ մենք էլ ավելի միջոցների տեսանկյունից պետք է մտածենք, թե քաղաքապետարանը ինչ կարող է անել նման դեպքերը հնարավորինս կանխարգելելու եւ պատիժը հնարավորինս ավելի արագ տեղ հասցնելու ուղղությամբ, եւ այդ առումով պետք է համագործակցել մեր գործընկերների հետ, ուժային կառույցների։ Բայց ես մի կետի վրա ուզում եմ անդրադառնանք, որովհետեւ հիմա այնուամենայնիվ մենք խոսում ենք ընդհանուր ծառայության արդյունավետության մասին, եւ անկեղծ ասած ինձ համար տարօրինակ է, որ մենք կարող ենք զանգարել 103 որևէ մեկը եւ ինչ որ պատասխան չստանանք, դա այնց ինձ թվում է նորմալ չի, եւ հետեւապես այդտեղ վստահաբար անելիք ունենք։ Հիմա մի հատ կարող եք ասել, քանի դեպքով է լինում, որ զանգին պատասխան չի ստանում մարդը 103 զանգելիս։ Այդ այդ ստատիստիկա չեն վարում։ Այդ ստատիստիկան է ամենակարևոր ստատիստիկան, որովհետև մարդը եթե զանգում է 103, այդ նշանակում է, որ ամենայն հավանականությամբ կա հրատապություն, ասենք մեծ հավանականությամբ կա հրատապություն, եւ հետեւապես մեր 103-ի զանգերի պատասխանելու, այսպես ասած, ծառայության որակը էականորեն պետք է բարելավենք։ Եթե օրինակ քաղաքապետարան զանգարում են 105, եթե չեն պատասխանում, լավագույն վատագույն դեպքում մի 15-20 րոպե հետո քաղաքապետարանից հետ են զանգում այդ մարդուն, բայց 103-ի դեպքում այդ տրամաբանությունը չի կարող գործել, այսինքն 103-ի դեպքում պարտադիր պետք է պատասխանեն, այսինքն մենք պետք է ապահովենք 100% պատասխան մարդու զանգերին։ Եվ այո, մոպեդներով կլինի, հավելյալ ավտոմեքենաներ կգնենք, ինչ որ պետքա կանենք, կվերապատրաստենք մարդկանց, բայց այնուամենայնիվ այս առաջնային զանգ ընդունելու հատվածը պետք է խնդրեմ հաջորդ զեկույցին ձեր ներկայացնեք, քանի տոկոսն ենք մենք պատասխանում, եւ նաեւ եթե ունենք այնպես թիվ, որը 100% չի, եւ ես վստահ եմ, որ ունենք, ինչ ենք անում, որ 100% դառնա։ Ես պահին մի հեռախոսը համար ավելացնում ենք, ես պահին կարծում եմ մինչև հաջորդ զեկույցը ևս կավելացնենք, բայց
bolor zangeri imanal vor chen engel, miigute mer kogmit chli, da khagakatsineri bogoki iman vra karogh enk imanal. De, ես կարծում եմ, որ եթե մենք 105-ի դեպքում կարողանում ենք իմանալ, 103-ի դեպքում էլ կկարողանանք իմանալ, հետևաբար այստեղ փորձի փոխանակում եկանենք, հասկանանք ոնց է այդպես ստացվում, և խնդիրը լուծենք ամբողջապես. Շնորհակալ եմ հաջորդ։